Թող քարավորվի ամենասուրբ երորդսությունը հայրապետին եւ սուրբ ոքին։ Ամեն։ Այսօր մեր եկեղեցին կարդում է Ղուկասի ավետարանից 13-րդ գլուխը, 1-ից 9-ը տները։ Նույն ժամանակ եկան ոմանք եւ նրան պատմեցին այն Գալիլեացիների մասին, որոնց արյունը Պիղատոսը խառնեց իրենց զոհերի հետ։ Հիսուսնэл պատասխանեց նրանց եւ ասաց. «Կարծում եք, թե այդ Գալիլեացիները յուս բոլոր Գալիլեացիներից ավելի մեğավոր էին, որ այդպիսի բաները արժանացան։ Ասում եմ ձեզ ոչ, ալ եթե չհապաշխարեք, բոլորդդ էլ այդպես կկործչեք։ Կամ այն 18-ը, որոնց վրասելով amı աշտարակն ընկավ ու նրանց սպանեց, կարծում եք, թե նրանք ավելի մեğավոր էին, քան Երուսաղեմում բնակվող բոլոր մարդիկ։ Ասում եմ ձեզ ոչ» ալյացի ճապաշխարեկ բոլորդն էլ այդպես է կործчек։ Նինտես այս առակն ասաց՝ «Մի մարդ իր այգում է մի թզենի ert ընկել։ Եկավ նրա վրա ծտուղ որոնելու եւ չգտավ։ Ապա իր այգեպանին ասաց՝ «Ահա 3 տարի է գալիս այս թզենուց ծտուղ փնտրելու եւ չեմ գտնում»։ «Գտրիդա, ինչու հողը զ바րացնի»։ Եւ նա պատասխանեց եւ ասաց՝ «Տեր, այս տարի էլ թող մնա»։ Նորից դրա չորս կողմը փորեմ եւ પરાրտացնեմ։ Դեռ եւս սպտուղ բերի, եթե ոչ եկող տարի կտրիժ դա։ Հիսուսը երբոր խոսում էր, Մարտիկ քարտիկներ ունեին, ծեվավորված ավանդույթներ ունեին։ Եվ ըստ այդ քարտիկների ավանդույթների ազգային կամ մարդկային սովորությունները իրենք ապրում էին եւ իրենց հոգեոր կյանքն ունել էին այդ սովորությունների համաձայն Աստոխոսկի իրենց memberNameLinkանության համաձայն ապրում։ Ահա երբ որ Հիսուսը շրջում էր Սողոմոնի տաճարում եւ դուրս եկան աշակերտները մոտեցան եւ ասացին բայց շեղերցիկ շենքեր են ինչ մեքշինություններ են եւ այլն բայց գիտեք Հիսուսը մի անսպասելի բան ասաց իրենց ասաց տեսնում եք այս բոլոր շենքերը շինությունները ժամանակ է գալու որ քարքարի վրա չմնա այս սբաները որ նրանք լսեցին համահավասարազորեր համա, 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 համա աշխարի վերջին որ յան որ լսում են տաճարը պիտի քանդվի, քարքարի վրա չմնա, այսինքն կապաշտամունքը պիտի վերանա, սա հավասար է աշխարհի վերջին։ Դրա համար ասցին երբ է լինելու, երբ է վերջը լինելու, սկսեցին հարցեր տալ։ Եվ Հիսուսը պատասխանում է այս հարցերին։ Եվ այսպես շատ դեպքեր կա, որ պատում էին Հիսուսին, եւ Հիսուսը ոչ ստանդարտ պատասխաններ տալի, ոչ թե ուզում էր օրիգինալ երևալ, ոչ, ուղղակի ուզում էր մարկոս Միտքը փոխել, որովհետև նրանք էլ ճիշտ տեսանկյունից դատեին իրերը։ Ահա, այս պատմությունը եկան եւ պատմեցին գալիլեացիների խմբի մասին, որոնց Պիգատոսը վիճակի այսպեսի ցաներ մահվան սակայն հիսուսը ասում է կարծում եք թե այդ գալիլեացիները յուրս բոլոր գալիլեացիներից ավելի մեğավոր էին որ այդպիսի բաները արժանացան այո այդպես էին կարծում եւ մենք էլ ենք այդպես կարծում մենք որ լսում ենք ինչ որ մեկին վածբանա կատար վա�... մեկ մեկ այդ վածբանա կատարվել անու միչապես առաջի միտքը գայսա որ այդ մարթը խիստ մեğավոր էր այս ավելի քան թե ես Դա ոչ խիստ մեղավոր էր, դա ոչինչ, բայց մենք մտածում ենք Հիսուսը չի ասում, կարծում եք այդ մարտիկ մեղավոր էին, այտենց հարց չի տալիս, ասում ավելի մեղավոր էինքան, թե մյուսները։ Կամ այսպես ասած, ավելի մեղավոր էինքան, թե դե դուք, մենք այսպես ենք մտածում։ Ասում եմ Ձեզ ոչ։ Ել այլ եթե չափ աշխարհեք, բոլորդդ էլ այդպես կկործչեք։ Ուրեմն մենք որ լսում ենք ինչ որ տարբեր մարտկանցիդ տարբեր բաներ է կատարվում։ Մի մտածեք իրանք մեզնից ավելի մեgħավոր էին։ Սա քրիստոնեական մտածողություն չի, սա ուրիշ մտածողություն է։ Հիսուսը մեզ ուրիշ տեսանկյուն է տալիս, որբիսի մենք ուրիշ տեսանկյունով մտածենք։ ասಮಾթես եկ մարտկանցիդ բաներ կատարվես, նույնը կարա ձերդ կատարվի, եթե չափաշխարեք։ Եթե դարճի չկա, դուք նույն ձևի մեgħավոր եք, ոնց որ այդ մարտիկ։ Ոչ մի տարբերություն չկա։ Աստծո առաջ բոլորս մեgħավոր ենք։ Եվ եթե չհապաշխարենք, ոչ մի տարբերություն չկա այդ պատահարտ մարդկանցի, մարդկանց եւ բանի։ Մեր միջև։ Կամ այն 18-ը, որոնց վրա սելովամի աշտարակը անկավ եւ նրանց սփանեց։ Կարծում եք, թե այն թե նրանք ավելի մեğավոր էինքամ Երուսաղեմում բնակվող բոլոր մարդիկ։ Հետաքրքիր է, որ երկու դեպքա երկու դեպքի մասին ախոսում է ստեղ Ղուկաս Ավետարյանիչը, մեկ այդ Գալիլեացիների մասին, որոնց մեծ մասը աստերեվին հեթանոսներ էին, որովհետև Գալիլեան հեթանոսական, այսպես շորժաներ, Երուսաղեմն էլ ամբողջությամբ հրեա հավատացյալների մի խաղակ էր, հրեա եւ հավատքի կենտրոն եղող խաղակ էր, սուրբ խաղակ էր, եւ Հիսուսն իր ակոգմից Երուսաղեմի օրինակն ա վերուն Հոգասի եկեղեցում է ճել։ Մի մտածեք, որ դրսում հետարոստների հետ, հետ բաներ կատարվում բան, իրանք ձեզնից ավելի մեღավոր են, որտեղ նույն բանը կատարվեց Երուսաղեմում եւ մի մտածեք, թե Երուսաղեմում, այսինքն եկեղեցում այդ 18 մարտի կավելի մեღավոր էին, քանզի դուք, որ հիմա Երուսաղեմում ապրում եք։ Ո՞չ ասում է Հիսուսը. եթե չապաշխարեք, բոլորդդ էլ այդպես կկործչեք։ Այսինքն Հիսուսը առաջարկում է, որ հավատացյալները ապաշխարեն։ Այո, ա Հիսուսը առաջարկումა որ հավատացանները ապաշխարեն։ Ինչ խարոզներ ենք մենք լսում այսօր։ Ապաշխարելés վերջ, դու արդեն փրկված ես։ Հիսուսը հավատացաններին ասում է ապաշխարեք։ Դարձի եկեք։ Մենք լսում ենք անընդհատ լսում ենք այդ խարոզը՝ դուք արդեն դարձի եկեցի, արդեն փրկված ես վերջ։ Վերջ, վերջ, ի՞նչ վերջ։ Այդ վերջը կորցանումալ լինելու։ Ոcմա եթե չապաշխարեք, բոլորդդ էլ այդպես կկործչեք։ Մարդիկ ուզում էին այս تاճարով, այս ձեփքերով, բանով զարմացնել Հիսուսին։ Շատ էլպես բաներ, բաներ կար, որ փորձում էին զարմացնել, բայց եթե Ավետարանը կարդանք, ուրشادիր կարդանք։ Ընդամենը երկու տեղ ա գրված, որ Հիսուսը զարմացավ։ Երկու տեղ։ Մեկը գրված այն հայրապետի հավատի վրա զարմացավ, մեկն էլ Զարմացավ իր հารազատ հա քաղաքի сиնագոգի ժողովրդի անհավատության վրա։ Երկու դեպքում էլ հավատի հարցն էր, որ Հիսուսը զարմացավ։ Մեկը զարմացավ հավատի վրա, մեկը զարմացավ անհավատության վրա։ Նույն հավատն էլ, այսինքն անհավատությունը հավատի հակառակն է։ Այսինքն Հիսուսը հավատա փնտրում է մեզանից։ Ինքը զարմացավ, ասեց այսպիսի հավատ Իսրայելում էլ չտես։ Հիմա զարմացավ Հիսուսը, գրված է Սուրբ խոսքում։ Եվ ասում զարմանում էր նրանց անհավատության վրա։ չկարողաց Եվ չկարողացավ շատ հրաշքներ կործել այդ տեղը, որովհետեւ շատ անհավատ էին։ Ահա Հիսուսը մեզ որ նայում է, մեր հավատին է նայում։ Բայց գիտեք ինչ։ Այս հավատը ը ուրիշ հավատա մեզ նորից սովորեցնում են, որ հավատա եւ կփրկվես միակ օգմանի խարոս, միակ օգմանի խարոս, որտեղ կարող էդքո հավատի վրա Հիսուսը զարմանա որպես անհավատություն։ Եବասպեսից զարմանալի խարոզներ են խարոզում, բայց հիմա մենք կuzենանք, հասկանանք ի՞նչ է հավատը։ Ինչ են հասկանում հավատասելով։ Կրիանները ընդհանրապես երբ որ խոսում են հավատի մասին, իրਾਂց ընկալումը գործ է, գործ։ Նրանք ասելով հավատ, հասկանում են հավատ գործ։ Երբ որ խոսում են սիրո մասին, հասկանում են սեր գործ։ Կամ մեր լեզվով ասած գործ, գործնական հավատի մասն են խոսում, գործնական սիրո մասին են խոսում։ Այս մեր գաղափարները, որ այսօր մենք ունենք, սա հեթանոսական մշակույթի գաղափարներն է։ Պլատոնի, Արիստոտելի, դեարի, Ա... ճա այո, դեսական... տեսական տեսական մշակույթի։ Հիշում եք չէ՞ Պողոս Առաքյալը, որ գնացել էր Աթենք այդ տեսական մշակույթի գլուխգործոցների հետ էր խոսում, ասում է Աթենացիները ոչ մի բանով չեն զբաղվում, մենակ մի նոր բան ասեն կամ նոր բան լսեն։ Այս մշակույթն է մեր մեջ։ Քանի որ մենք էլ հեթանոսական Այսպես ասած բանից ենք եկել այդ հրեական հիմքը ունենք։ Բայց մենք պետք է մեր հիմքերը ճշտենք։ Տեսեք ի՞նչ է գրում Հակոբոս Առաքյալը։ Հակոբոս Առաքյալի թղթից կկարդամ երկու հատված։ Առաջի հատվածը, ուրեմն Առաջի գլուխ 18-ից 27։ Նայր կամքով մեզ ծնեց ճշմարտության խոսքով որ մենք իր արարածների մեջ առաջի պատուգների պես լինենք։ Ոստի իմ սիրելի եղբայրներ, ամեն մեկը թող լսելուի մեջ արագաշարժ, իսկ խոսելու կամ բար կանալու մեջ ցանրաշարժ լինի, քանի որ մարդու բարկությունը աստծո արդարությունը չի կատարում։ Ուրեմն ամեն ախտեղություն եւ ավելորտ ճարյություն, թողեք մի կող։ Հեշությամբ ընդունեք ձեր մեջ ծերմանված այն խոսքը, որ կարող է ձեր հոգիները փրկել։ Այդ եղեք խոսքը կատարողներ եւ ոչ թե միայն լսողներ ինքները ծես խապելով։ Քանի որ եթե միայն քանի որ եթե մեկը միայն խոսքը ունկնդրող լինի, բայց կատարող չլինի, կնմանվի մի, մի մարդուն, որ հայլու մեջ իր բնական դեմքն է դիտում։ Նա դիտում է իրեն եւ իր ճամփան գնում եւ իսկույն մոռանում է, թե ինչպեսի մարդ է ինքը։ Իսկով ազատության կատարյալ օրենքին է նայում ու հետեւում լինելով լսող եւ չմոռացող, այլ կատարող նայտանելով երանելի կլինի։ Եթե Ձեր մեջ մեկը իրեն կորոնասերը համարում եւ իր լեզվին սածի դնում, նա իր սրտին է խապում։ Նրա կորոնա ցիությունը փուչ է։ Աստծո եւ հոր առաջ մաքուր եւ անարատ կրոնը այս է, որ Փերին եւ Փերվարինային աիցելել նրանց ներողության մեջ եւ իր անձը ամբից սահել աշխարից։ Այս հատվա այս հառաչի հատվածն է որ կարթացի Հակոբոս առաքյալի թղթից Հակոբոսը Երուսաղեմի եպիսկոպոսներ։ Դեռևս 12 առաքյալների կենթանոթյան օրոք։ Տիարոն եղբայր Հակոբոսներ, Պետրոսը կար, Պողոսը կար, բոլոր առաքյալները կային, երեք մեր եկեղեցին տոնում էր Թաթևոսի եւ Բարթողոմեոսի։ Այս երկու առաքյալների տոնը, որոնք լուսավորեցին հայոց աշխարը, ոչ միայն հայոց աշխարը, այլ նաեւ հայոց աշխարը։ Այս Արաքանների կենթանության ժամանակ Հակոբոսը ղեկավարում էր Երուսաղեմի եկեղեցին, կենտրոնական եկեղեցին։ Եվ Հակոբոսը հրя լինելով բացատրում ավես այսօրվա քրիստոնյաներիս ինչ ա նշանակում հավատացյալ լինել։ Հակոբոսը ասում է հավատացյալ լինելը խոսքը կատարողն ա ոչ միայն լսող կամ խոսող։ Ոչ միայն լսող կամ խոսող, ապա կատարող։ ասում է եթե դու քեզ կատարում խոսքը երթ խոսքը դատար քոսքա պտուղ չի տալու տեսեք վերևում ասումա նա մենք նամեց ծնեց իր խոսքով ճշմարտության խոսքով որ մենք իր որ մենք իր արարածների մեջ առաջին պտուղների պես լինենք մենք կկարթանք կարծածին Ղուկասի Ավետարանի այդ հատվածը որ ասում է պտուղ պտիտա ծեն այստեղ նորից խոսում է պտուղի համար երբ որ Տերը եկավ տեսավ ծենին պտուղ չի տալի ասես քտրի քցի ինչ ես բահում ես ծենին ահ հակոբոսնեն ասումա որ պիտի պտուղ տան որտեղ մենք իր խոսքով ենք ծնվել Հիսուսի խոսքով։ Հիմա շատ մարդիկ անհավատներ, հավատացյալներ, ասում են, ի՞նչ տարբերություն Հիսուսի խոսքերի եւ ասենք բանի, ինչ որ մի հատ մեկի հայտնի մի հատ, ասենք բանի, կոնֆուցիայի, կոնֆուցիոսի խոսքերի մեջ, ի՞նչ տարբերություն Պլատոնի Հիսուսի խոսքերի մեջ, ի՞նչ տարբերություն Հիմիկվայս վերջին բաներին են ասում, Շոպենհաւերերի, Նիցշեի ամենահայտնի մարտիկ են, որոնց որոնք ձևավորեցին էս անհավատ աշխարի, էս դաժան աշխարի, որենք ներաս, ما ի՞նչ տարբերություն։ Իանկել են ճիշտ բաներ ասում, Հիսուսն էլ ճիշտ բաներ ասում։ Տարբերությունը գիտեք, որնա։ Երբ որ Հայրոսի աղջիկը մահացել էր, Հիսուսը գնաց այնտեղ, ես ձեզ հավատացնում, լացողներից լիքը մարտիկ ասում էին՝ վեր կա՞ց աղջիկ ջան, ինչի՞ էս պարկել։ Эս օրըլ չէ, որ մարտը մեռնումա, այդպես լացում են։ Բնականաբար մարտը դարդոտումա, լացումա, չի ուզում իր հարազատը մերդի լացում էին, բայց ոչ ճիղեկացավ այդ աղջիկը, բայց որ Հիսուսը ասաց վերկաց աղջիկ ջան, վերկացավ։ Այհեսա տարբերությունը Հիսուսի խոսքերի եւ այդ հանճարների խոսքերի միջեւ։ Նրանց խոսքերը դատարկ խոսքեր են։ Հիսուսի խոսքը ծնում է։ Կենթանի խոսք է։ Պատկերացրեք, Աստված ասեր՝ «Թող լույս լինի» ու լույս չլիներ։ Հիմա ես ասում եմ՝ «Թող լույս լինի»։ Ոուրա։ Բայց Աստված որ ասում է՝ լինում է։ Այհեսա տարբերությունը Աստծո խոսքի եւ չանկացած հանճարեղ կամ հիմար մարդու խոսքի միջև։ Մենք այս տարբերությունը չհասկանալով կամ այդ մարտիկ չհասկանալով, երիկ չի չնասկանու, միապել բան են անում։ Մեզան համոզում, որ ի՞նչ տարբերություն, սա լավ-լավ բաներ ասի։ Տարբերությունն էն, որ այդ խոսքը հետո Տեր Աստվածն ականաց։ Ոճն է գաղափարներ մտկեր եւ այլն։ Խոսքը горծա։ Ամեն ինչը գործա քրիստոնեության մեջ։ Հիսուսն ասաց՝ «Թող լույս լինի եւ լույս եղավ»։ Թող ջուրը կեցոնի կեցոնից հա թզենուն ասես թող չորանա չորացավ հիսուսը ինչ ասում ալ լինումա իրա խոսքը գործա իհարկե միայն խոսում ենք եւ մենք այդ մշակույթի մեջ միայն խոսում ենք նայ վ քրիստոնեության մեջ Տեր ուզում ա որ մենք ապաշխարենք եւ պատուխտանք Տեր ուզում ա որ մեր խոսքն էլ գործ լինի դրա համար մենք պետք է ապաշխարենք Թե՞ այդ մարտկացնոցն Կ կորցանում ենք։ Շատ կարևոր է մեր գործնական հավատը։ Այսինքն կարևորը ո՞ն է, ուրիշ հավատ չկա։ Ուրիշ հավատ չկա։ Ես որ յերիտասարտ քրիստոնեայի դրսից շատ խարոզիչներ էին գալիս եւ համարյա բոլոր խարոզ ամեն ամեն երկրորդը գոնե այդ պատմությունը պատմում էր։ Չգիտեմ, դուք էլ երևի լսած կլինեք, բայց ողորմ ճի լսել, լսեք, հետաքրքիր պատմություն է։ Իրական դեպք է, ասմանիա գարայի այդ ջրվեժի վրա բան են գծում՝ տրոս Ես մեկ էի, ոնց է կոճում։ Այդ լարա խաղացա, չէ՞ կոճում։ Այդ լարա խաղացա, անցնում է գալիս է գլխին ես ինչ ծանրությունա դնում, անցնում գալիս է բան ու ճորթ հավակված ծապ են տալի բան։ Ասումա, «Ժողովուրդ, հավատում եք, որ մեկից կդնեմ ուսերիս, կգնամ գամ»։ Ասում են՝ «Հա, հա, հավատում ենք»։ Ասումա, «Ո՞վ է հավատում եք եկեք տանեմ»։ Ասում են՝ «Չէ, չէ»։ Այո, հավատում են, հա, տեստում են, որ մարդը ճարպիկ է գնու գայսը։ Բայց կոնկրետ որ իրանց ուտի վերաբերում Հավատում ենք, բայց չենք հավատում իրականությանը։ Եվ Հիսուսը զարմանում է մեր հավատի վրա։ Կամ անհավատության վրա։ Ուրիշ բանի վրա Հիսուսը չի զարմանում։ Ինքն է ստեղծել ամեն ինչ, ոչ շիման մենք չենք կարազարմանենք հաստատում։ Բայց մեզանից հավատա ուզում, եւ այդ հավատը ղորց հավատ է ուզում, ոչ թե ողակի հավատան։ Ցավոք սրտի այսօր ողակի հավատնա, որովհետեւ այդ թույնը կամ հավատության կամ բողոքականության թույնը լցվել է նաեւ առակելահիմբ եկեգացիներ եկ այսօր ես գիտեք որ այս կորոնավիրուսից առաջ իմ գործի ելումով շատ էի ճամփորդում տարբեր երկրներ մի ահաւոր վիճակա եկեգացիների եկ մեջ ահաւոր աշխարը լծվելա աշխարը աշխարհիկ մտածելակերպը տարբեր դարերում տարբեր ձևի աղել էս աշխարհիկ մտածելակերպը այսօր այդ տոլերանտություն կոչեցալ կամ հումանիզմ կոչեցալն աշխարհիկ մտածելակերպը այսքս կփոխվի Հիտլերի ժամանակ էլ եկեղեցիներից բան հարոզել, հարոզել, են խարոզել, ֆաշիզմ են խարոզել։ Այն ժամանակվա աշխարհը էդ էր, կոմունիստական երկրներում կոմունիզմ են խարոզել բան։ Վերջը հիմա հումանիզմ, տոլերանտություն են խարոզում։ Քրիստոսի ավետարանը թողած։ Միշտ աշխարհը լծվել է, բայց տարբերությունը, գիտեք ինչն է, որ այս վերջի ժամանակներում էսպես է։ Այն ժամանակ այդ Քրիստոսի այդ առաջի եկևեցու հիմնադրումից ոչ է այսօր մի մի լուրջ բան ա փոխվել այն ժամանակ մարդիկ կարողանում էին լսել ոչ ողջամիտ խոսքը կարողանում էին լսել ճշմարտությունը այսօր վերջին ժամանակներն ա այսօր մարդը եթե իր աուզածը չի լսում չի ընդունում այսօր հաթուկ զորություն ա պետք յուրահատուկ զորություն քրիստոնյաները որոնք տարիներով քրիստոնյա են եւ եկեղեցի են հաճախում ճշմարտությունը լսելուց եթե իր աուզածը չի լսում առհամարում ա այդ ճշմարտությունը ի՞րոք Այսօր դիճակն է, ինչպես Պողոս Արաքյալը Թիմոթեոս իր աշակերտին ասում էր, որ վերջի ժամանակները այսպեսի օրեր են լինելու։ Մենք այսօր այդ օրերի մեջ ենք ապրում, եւ մեր հավատը, մեր ցերը, մեր ցերը ատելությունա, բայց մենք ցեր ենք համարում, որտեղ դա աշխարհի կսիրո նմանա։ Մի հոգու համար մեծ բաներ են անում, մեծ փողեր են հավաքում, որ մի հոգու փրկեն կամ կովին փրկեն, կամ աշին փրկեն, կամ շանը փրկեն կամ այդ ցյուլեն այլեն վերջը ինչ ասես փրկում են այո σίրում են բայց մարդկանց մարդիկ որ 10000-երով միլիոններով կոտորվում են ցայնը չեն անում ծպտուն չեն անում կամ էլ ասենք բանը э մի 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 ֆրանսիացի որ կամ մի հատ բոմբ են գցումի հոգի երկու հոգի մեռնում է մի շափա ծույց են տալի բայց ասենք լիկո սոված մարդկական պատերազմներա լինում են, դանկ դեծ է, վամորտ են կամ հայ են, կամ բանը, ի՞նչ պետք է իրանց մասին խոսަން պետք, չի։ Սա է հումանիզմը եւ այսպես է։ Ես ես ես, ես, ես վերջերս հերոստացուցով այսպես ալիքները փոխում եմ մի հատ ֆիլմի վրա անկա ու այդ մի մի վարքյանը նայացի այդ ֆիլմից հետո էլ չնայացի։ Մի հատ աղջիկ իր անկերուն ասում է, ես ուզում եմ ամբողջ աշխարհի համար, ամբողջ աշխարհի սովածներին կերակրեմ, հեսա ավարտեմ համասարանը տես մեզ իմ բանոգն, մեկ էլ մի հատ մարտա գալի աղքատ, ասում է մի քիչ փող դուր էլի, հաց հաց դուր։ Հա ձեռներ հացանում կարծոմ էտ աղջիկը, լավ չեմ հիշում։ Ասում է կորի գնայի, բոմժ բան, գորգրում է սրանը։ Գիտեք մեր ծերը այսպես ծերա, մենք տես ուզում ենք ամբողջ աշխարհին կերակրենք, բան, ամբողջ աշխարհի համար բաներ ենք, բայց կոնկրետ մեր հարևանին, մեր կողքինին աթում ենք։ Սա սա այսպես էս չի ուզում տեր Աստվածը։ Հիսուսի ծերը գործնական էր, ինքը մեռավ մեր համար, երբոր մեն գործ արեց սա էր սելը ցավոք սրտի այդ բողոքական թույնը լսվա է եւ բողոքականները գիտեք չէ Հակոբոս Սարաքյալին չեն սիրում եւ իրա թուղթը չեն սիրում Գերմանացին կերնայիցս 1 որը լյութերական եկեղեցուց էր ասաց ես իրան ասացի գիտես չէ լյութերը ուզեցելա Հակոբոսի թուղթը մի կողմ շփրտի հանի աստվածաշունչ ասաց հա գիտեմ գիտեմ այդ մեր ամոթնա բայց հիմա ընթանում ենք ASCII վայսերի հիմնատիրը Գիտակին չի գործնական բաները ասում։ Այո։ Իսկ այն հսճառասելը հեշտ է, էլի։ Ահամենք այդ աղջկան, այդ կինոյի աղջկանը մանենք, ուզում ենք ամբողջ աշխարհին կերակրենք, բայց մեր հարևանին չենք ուզում։ Կամ ինչ որ շուն ենք փահում, այդ շան վրա ավելի շատ փողեր ենք ծախսում, քան թե մեր հարևանի վրա։ Եսպես է, մենք մենք էսպեսի մարդիկ ենք։ Աստենք երկու սատանայի ոքիով հançարների։ Առաջիննից չենա։ Հիմա ե, մեր ժամանակը լե շատ մոդա, հիմա էլ է մոդան գնում, իջ չի շատ են կարթում խոսում։ Ես ինքս կարծացել եմ իջ չի ղրկերը։ Գիտես ինչ ղրկերա դրանք, այս ատենությունով լծված մարդու ղրկերը, ամբողջ աշխարհին մարդկության աթոխ, դա սատանայի հոգին է, ով ա աթում մարդուն, սատանան։ Եվ բայց ինքա տենց լավ լեզու ունի, բավականին հանճարեղ միտք ունի, բայց գիտեք, չէ, տերը ինչ ասում հավատացյալներիս, ասում է նայեք, իրանց բանի վեր ավարտը, չէ։ Ինքը խելագարվել է եւ իրա կյանքի վերջին տարիները անցկացրել է հոգեբուժարանում եւ այնտեղ մահացել է։ եւ շատ լուրջ մարտիկ ասում են, որ Նիցշե կարդացող Նիցեին հետեւո՞տ է կարթալը ոչինչ, հետեւող, ոչ հետևող մարդկանց մարտիկ խելագարների նման են, ասում են իրancs։ եւ ֆաշիզմը որ այդ կան միլիոն մարդ կոտորեցին կոնսլագերներում, վառեցին մարտկանց բան, հիմննված էր Նիցեի գաղափարախոսության վրա։ Ինքը ասում էր ուժեղները պետքamanan, բանը, թույլերին պետքա սփանենք, դա իրանքալ որոշում են, չէ՞։ Ես ինքս որոշում եմ, որ ես եմ ուժեղ, այս մարտը թույլնա, բերեք այս թույլին սփանեմ, լավ կլունի։ Երկրորդը շոպեն հավերնա, որը ավելի հանճարեղ մեկն է եւ ավելի խորը մտքեր ունի, ինքնալ խոսում է, որ այսպես ինչոր գերելի գերմարտուց, չվախենալ ուծ, ազդել ուծ մարդկանց վրա եւ իրավիճակների վրա, բան, sense ինչոր տավանդավոր մտքեր հայտնում, բայց իրականից հայտնիա, որ որ քաղաք գնացել է Բարցելա առաջի հարկի սենյակներից մեկը միշտ սարսափելի վախեցելա բանից, հրդեհից, որ հրդեհը լինի, հրդեհը լինի, առաջին ինքը փախնի տեղից։ Իսկ ինքը تنس մեծ գաղափարներ Иран այս մարդկան, մարդկանց այս մարդկանց է այսօր աշխարը լսում եւ լի քսենս մարդիկ։ Ես դες պատմեմ մի դեպքել բանից, քարթագենի բան հավատացյալներից։ Երբ որ բաներ Ժանտախտը քարթագենում, այդ բոլոր փիլիսոփաները, որոնք իրանց լեզվով ճարտար լեզվով միամիտ բարս հավատացյալներին, այսպես ասած լեզվախ խղթեին անում եւ խայտարակեին անում, այդ հիմարներին ապուշներին իրանց խոսքերն են ասում։ Երբ որ այդ բանը սկսեց Ժանտախտը, բոլորը փախան։ Բոլորը փախան գնացին իրਾਂց վիլլանները, դաչանները, բան որ հังարջ, իսկ եւ ասում եք արտագենով որ քայլում է իր, ամբողջ փողոցների մեջ դիակներ էր եւ թաղող չկար։ Բոլորը փախել էին այդ ճառասողները, այն որ ասում է ճառասեմ, թե զանգ կախեմ, այդ ճառասողները բոլորը փախել էին եւ քրիստոնյաները այդ առհամարված մարդիկ հավակում էին, տանում թաղում էին, գնում էին հիվանդներին, ուժում խնամում իրանքել էին վարակվում մարտիկ տեսան չնա բա կնում էս մարտիկ մահովանից ո՞ս տեսան իրանց կանքով տեսան գործնականորեն տեսան այդ մարտիկ որ կանգնում ֆիլիսոփայի բաները էին հակնում էսպես շորերը էին հակնում դրանք հատուկ շորերն էին իմիջալյուս եի ֆիլիսոփաները եւ ցենս ճառեր էին ասում բանի ճարտասանության ճարդաս, ամբողջ օրենքները պահելով ասում էին հենց որ մահի մահի մոմենտ եկավ սաղ փախան մահվանը խախճես գար է անես Իս քրիստոյաները, որ ասում էին մենք մահվանից չենք վախենում, տեսան, որ իրոք չեն վախենում այդ մարտից։ Չեն վախենում մահվանից։ Որտեւ իրանք հավատը գործնական հավատ գիտեղի, է։ իրանք գիտեն, որ փրկվելու են, եթե մեռնեն, ավելի լավ ի լավ իրանք։ Կգնան երկինք։ Ահա սա է գործնական հավատը, եւ այսօր կետ գործնական հավատն է ապացուցում։ Ճառը շատ կա, գրքեր շատ կա, խարոզներ շատ կա, բայց հավատը, հավատ չեն տեսնում մարտից։ Հավատ չեն տեսնում։ Դրա համար Հիսուսը ասումა որ պետք է ապաշխարենք։ Պտու Այո։ Մարդիկ միշտ են ուզել լսել իրանք ուզածը։ Մեր ժողովուրդը շատ տարինակ ժողովուրդ է։ Ես ունեմ ժողովուրդներին չգիտեմ, բայց մեր ժողովուրդը շատ տարինակ ժողովուրդ է։ Իմ համար է։ Զարմանա, մեր համարներ, օրինակ հայրենասիրությունը։ Մենք հայրենասեր ենք, չէ՞ բոլորս։ Մեր հայրենասիրությունը տարօրինակ հայրենասիրություն է։ Գերմանացի հայրենասիրությունը գիտե՞ք ինչա։ Զիբիլ չի գծում իրա փողոցում, որովհետև սիրում է իրա երկիրը մեր հայրենասիրությունը կամ ասենք աշխատում է իր բանը ու զ զու մայպեսի մեքենա արտադրի, որ ամբողջ աշխարը իրանից գնի, իրա երկիրը հարստանա։ Մեր ասենք այդ մարտ այս մարտքից հայրենասիրությունը այսպես է հայրենասիրությունը։ Մեր հայրենասիրությունը գիտեք որն է։ Ոչինչ չանենք ուրիշը գա մեր փողերը ամեն ինչ անի։ Մեր հայրենասերները, ողսակցականները, բաները կռիվենանում, թե ով ਆլնելու մեր ֆրկիճը։ Եվրոպան, Ռուսաստանը, Ամերիկան, Չինաստանը, թե Պարսկաստանը Մեր հայրենասիրություն է, սա մենք ոչինչ չանենք։ Ռուսը գա մեզ փրկի, այն ասում է՝ չէ, թող ամերիկացին գա փրկի, այն ասում է՝ չէ, թող ճինացին գա։ Այն թող գա փրկի։ Մեր հայրենասիրությունն է, թարօնակ հայրենասիրություն, գիտե՞ք։ Մենք ամեն ինչանում ենք, որ մեր երկիրը վարի գնա, բայց մենք ուզում ենք, որ ուրիշը գա մեզ փրկի։ Սա ինչա ցույց տանի։ Սա ցույց է տալիս, որ մենք առաջի քրիստոնյա ազգ գլինելով մոռացել ենք ով է մեր փրկիչը։ Մենք ասում ենք քրիստոնյա, քրիստոն Մենք փրկիչ ենք փնտրում։ Մենք փրկիչ ենք փնտրում եւ ազգովի, ինչպես նաեւ անհատապես։ Անհատապես եւ ազգովի։ Մենք չենք ուզում որ Աստված լինի մեր փրկիչը, կամ եթե Աստված որ ուզում ենք լինի մեր փրկիչը, գիտեք ո՞նց ենք ուզում լինի։ Մենք ուզում ենք ապրենք, Աստված մեր փոխային ամեն ինչ անի։ Եթե խոսում ենք հերիտաս արդացում այս թեմայով։ Մենք ասում ենք, ասում ոստված ամեն ինչ կարող է անի, բայց դա չի ճիշտ, ասում ոստված կարի։ Այո, ամեն ինչ կարող է անի։ Հիմա ես այս օր եկել եմ քարոզի, չէ՞։ Եթե իմ մեքենայի մեջ բենզին լցած չլներ։ Ես եល նստի մեքենայում, ասեի, Տեր Աստված, դու ամեն ինչ կարաս անես։ Նենց արա իմ մեքենան առանց բենզին քշվի։ Աստված կարա՞ դա ենցանի, որ իմ մեքենան առանց բենզին։ Կարա, բայց կանի, չի անի։ Ինչի համար, որովհետև ես պետք է այդ բենզինը լցեմ։ Իմ տեղը աստված չի արա։ Աստված կարա ամեն ինչ անի։ Աստված կարա այդ մեքենան վերցնի, օթոով բերի իջածնի տեղ։ Կարա։ Բայց որ մենք գիտենք ո՞նց ենք վերաբերվում Աստծուն։ ասում են քանի որ ինքը կարա անի, ուրեմն թողանի։ Մենք չենք հարցնում, աստված ուզում է անի, դի, թե՞ չէ։ Աստված ամեն ինչ կարանի, բայց աստված չի անում։ Ես պետք է բենզինը լցեմ, ես պետք է քշեմ գամ։ Սա իմ գործն է։ Բայց ջա ինչ որ ծայրահեղ դեպքեր ալնու, բայց դա մեր կոչվում ծայրահեղ է, լի։ Ոնց որ բանին Ֆիլիպոս։ Այո, Ֆիլիպոսին վերցրեց, տարավ մի։ Да, մենք մի դեպք չենք ալնում երկու դեպք եղել եղել է պատմության պատմության ընթացքում։ Տենց էլ պետք։ Բայց մենք որ կարթում ենք Աստուծո խոսքը Ավետարանը ամեն ինչը, մարդիկ միշտ իրանց ցործը պետք է անեն, որ Աստված օրդներ։ Եթե մարդը չի ուզում, որ շի բանանի, Աստված չի գալու։ Աստված জোর ուից բաներ չի անելու։ Ուրեմն մենք պետք է մեր հավատնել ճշտենք։ Աստուծ պահանջներ չունենanak։ Մենք էսպես ենք մտածում, հետո էլ ասում ենք, ինչի՞ է Աստված չար է, ու մեղանում ենք Աստուս։ ասում ենք կարար չա անել, ինչի՞ չար է։ Այո, կարար, բայց չի անելու։ Որտե՞ղ մենք մեր գործը ունենք։ Դա Աստուծո փորձélա։ Սատանան Հիսուսին ասես թռի։ Աստված կարա, չէ՞։ Նենցանի, հա, բայց Հիսուսը թռավ։ Ինչի՞ չա թռավ։ Կարողա՞ մեզնից pakas հավատուներ։ Ինքան ասես մի փորձի քո Տեր աստու։ Ու չթռավ։ Մենք այսօր թռնում ենք։ Այդօր ընկնում, ջարդվում ենք, ասում են՝ գյա, այս աստղ չէ կարա, բայց էսքի ճպայից։ Հիսուսից ավելի հավատացյալ ենք, էլի։ Ուրեմն կարթան Հակոբոս առաքյալի թղթի 2-րդ հատվածը 14-ից 20-ը, հա, դիտեք ասացինք, չէ՞։ Չէ դասն ու 27-ը կաշտածին հիմա էլ 14-ից 28։ Ահա, շղթվեր եմ գրել, բայց ոչինչ, լավ, հեսա գդեմ։ Նինչ ար Museum-ից է կարթալ։ մեծ ASCII-ս ուզում կարթա, երկրորդ գլուխոչ թե առաջի գլուխ։ Երկրորդ գլխի 14-ից 26-ը կարթանք։ Եղբայրներ, ինչ օգուտ ունի, եթե մեկը ասի, թե հավատ ունի, բայց գործ չունենա։ Միթե հավատը կարող է փրկել նրան։ Այսօրվա մեծ մասը, Քրիստոնեին ասում են, այո։ Այսօրվա վարդապետությունը մեծ մեծ մասի, համայրապ բոլոր եկեղեցիների ասում է, այո, հավատը կարա փրկի։ Եթե մի իղբալ կամ քույր մերլ լինի կամ որվա կերակրույտ կարող։ Ձեզանից մեկը նրանց ասում է. գնացեք խաղաղությամ, տակացեք ու կշտացեք։ Սակայն չտაკի ինչ որ անհրաժեշտը նրանց մարմնին, ինչ օքուտ։ Այսօր տենց էլ ասում են, էլի։ Ոcենք Աստված կարա, ես կերակրի, գնա, կշտացի։ Բայց Աստված կարա, բայց Աստված ուզում է որ մենք, ասում է, դուք տվեք նրանց, հիշում եք, չէ։ Երբ որ աշակերտները մոտեցան, ասեն սոված են, դուք ասես, չէ, դուք տվեք նրանց։ Տվեք, որ շատանա Այսպեսal հավատը առանձին առանց գործերի մեռած է։ Ահա մեկն էլ կարող է ասել, թե դու հավատում ես, իսկ ես գործեր ունեմ։ Ցույց տուր ինձ քո հավատը առանց քո գործերի, և ես ցույց տամ իմ հավատը իմ գործերով։ Դու հավատում ես, թե մեկ է Աստված, լավ է ասում, դեվերը նույնպես հավատում են ու դողդողում։ Բայց ուզում ես իմանալ, ով սնոթի մարդ։ Հավատը առանց գործերի մեռած է։ Չէ՞ որ Աբրահամը մեր հայրը իր գործերով արդարացավ, երբ իր ворթուն Իսահակին դրեց սեղանի վրա։ Հոբերելու։ Տեսնում ես, որ նրա հավատը գործի հետ մեծ եղեր եւ այդ գործերով էր որ հավատը կատարյալ եղավ։ Ու կատարվեց գրքի խոսքը, որ ասում է Աբրահամը հավատացած աստծուն ու դա նրան արդարություն համարվեց եւ ինքը աստծոoverline կոչվեց։ Տեսնում ես, թե ինչպես է մարդ իր գործերով արդարանում եւ ոչ թե միայն հավատով։ Նույնպես էլ Պորնիկ Ռախաբը չէ որ գործերով արթարացավ, երբ ներս սարավ պատգամավորներին եւ ուրիշ ճանապարով արցակեց նրանց։ Ուրեմն ինչպես Մարմինն է առանց հոգու մեռած, նույնպես էլ հավատն է մեռած առանց գործերի։ Այո, շատ ճիշտ բանաբերում Հակոբոս Առաքյալը։ հակ, Օրինակ, ինչպես Մարմինն է առանց գործերի մեռած։ Ինչպես Մարմինը առանց հոգու մեռած։ Ինչպես Մարմինն է, այսինքն ուզում ասի, որ այսպեսի հավատը, որը գործնական չի հոգի չկած էսպիսի հավատի մեծագ մարմնավոր հավատներ են ցանգ մարմնավոր քարոզներ են մարմնավոր վարթափություններ են ի՞նչ լավա որ մեր եկեղեցու հիմքերը դրել են առաքյալները տարիներ կանստեն դարեր կանստեն շատ բաներ կփոխվեն ամեն ինչ կփոխվի բայց այդ հիմքը որ դրվելա երբեք չի փոխվի շատ մեքենա ասում է, եմ ցեմենտ բետոնից այո ցեմենտ բետոնից հիմք շատ ինտիմքա կա, չի կանձվելու եւ ես ավա ես ցիմքի վրա ես հավատի հիմքի վրա կարոցում է, է եկեգեցին իսկ այն եկեգեցիները որոնք այսինքն առաքելայիմ եկեգեցիներն էլ կարող են տարբեր վարթափություններով բանով ժամանակի ընթացքում շեղվել բայց հիմքը չի խախտվում այ բողոքականների եւ աղանդավորների տարբերություն գիտեք որ նրանք հիմքերն են խախտում հիմքերն են փոխում արդեն ցուր հիմքի վրա قام ավազի վրա սարկաստունը պիտի փլվի։ Եվ այսօր փլվել է։ Ես դες որ այդ օրինակները বেরում եմ, հավատացեք իմ աչքերով եմ տեսել, որ մտել եմ այդ եկեղեցիները եւ տեսել եմ ինչ եմ ասում։ Եվ այդ մարտիկ գալիս են մեզ դաստիրակում են։ Մեր անգլացի ցանոթներից մեկը, Լևոնը ճանաչում է։ Մի օր եկել է Սթեր դասեր տալիս, ստեղջը մեր ճամբարում։ Ասում էր, «Նու թվերը կարող է սխալիշն, բայց ոչինչ, էական չի»։ Ասում էր 1900 80 քանի թվին բան են անցկացրել հարցում են անցկացրել անգլիացիների 97%-ը հաճախումա եկեգեցի 97% ասում եմ իհարկե դրանից քանից են հավատացել բայց էդի բանը բոլորը հաճ ամեն իրաքի հաճախում են եկեգեցի անցելա դրանից 20 տարի է 20 տարի 25 տարի չգիտեմ թե ինչ բայց մի սերում դեր էլի էթ հիշում եմ որ մի սերում դեր անցել ասումա հիմա այս վերջերս հարցում անցկացրեցինք 97% անգլիացները չի հաջողում եկել, այսինքն 3% նամենակ հաջողում։ Ես էլ ասեցի դե բանը հասակ էլի ձեր նպատակին, այսինքն այդ բողոքականությունը դրանն է դրան տանում, ժողովուրդը։ Այս դատարկ խոսքերը, բաները հավատները, գիտեք, կամ բանը աստոգորձերը էմոցիոնալ զգացումների բաների փոխելը, սենց է։ Երբ որ դա ասեցի Իրան, այն մեր Գրիգորի Միխ hailիշներ, ուկրաինացի մեր հավատացյալ եղբայրը ասեց Ես ի՞նչ է անին ասուչը։ Իսկ նրանք հենց միաթել եկեք մեզի սովորացնում հա, են։ Ասում հա իրանք հասել են իրանք նպատակին, անհավատ են սարք իրանք։ Մեկ մեկ սերում հետո դարrela անհավատ իրանք ժողովուրդը։ Հիմա մենք մեզ են սովորեցնում, եւ մենք դես լսում ենք իրանք, քանի որ լավ փողկապներ ունեն, ջերմակ օձիկներ ունեն։ Այո, մենք խափնում ենք, մեր մարմնավոր հավատացյալներ ենք, առանց պտուղ, առանց պտուղ։ Իսկա իսկ է առաքյալները Գիտեք ինչ չին ասում։ Պողոս Արաքելը ասում է, է եկ ու առաջ, ու առաջ ինձ նմանվեցեք։ Կանգնում է եկեղեցու առջը ասում է ինձ նմանվեցեք։ Գիտեք ինչի ասում է որովհետև ես Քրիստոսին եմ նման։ Ով կարամեզնից է սփանարսի։ Բայց կասենք, եթե մեր հավատը, մեր սերը, մեր խոսքը գործ լինի։ Այդպես ասեմ, ինձ նմանվեք, որովհետև ես Քրիստոսին եմ նման։ Հիմա խոստովանում եմ, որ չեմ կարա ասել։ Էլի իմ ասածներն էլ է բան տեսություն։ Բայց ուզում ենք որ գործնական լինի։ Մեր մեջից եթե գործ գոստնական հավատացաններ դուրս գան, հավատացնում եմ ձեզ, Աստված ամեն բան գտասավորի ինչպես որ պետք է։ Սա իհասում մեզ այսօրվա խոսքը, Հիսուս Քրիստոսի խոսքը։ Ումը կարդանք Ղուկասի Ավետարանի 2-րդ հատվածը, որը ասում է Հիսուսը այգեպան, եւ ավարտենք։ Իրայեբան, ը Այս առակը ասած, մի մարդ իր այ այգում ի թզենի էր տնկել, եկավ նրա վրա պատուղ որոնելու եւ չգտավ։ Ապա իր այգեպանին ասաց. «Ահա 3 տարի է գալիս եմ այդ թզենուց պատուղ փնտրելու եւ չեմ գտնում։ Գտիր դա, ինչու դա հողը զբաղեցնի»։ Սա իհարկե բոլորը հասկանում էին որ թզենին ընդհանրապես խորհրդնուներ Իսرائیլի ժողովրդի, բոլորը այս որ լսում էին, հասկանում էին որ իրանց մասին էս առակը։ Եվ Տեր Աստվածը պահանջում է այգեպանին որը կտրի, բայց այդ եպանը աշտեղ Հիսուս Քրիստոսն է, որը խնդրում է Հոր Աստծուն, ասում է, թող մի տարիél մնա։ Մի տարին չգիտենք իշքան, հա, բայց երևի այն տարին էր, որ Հիսուսը ապրում էր երկրի վրա։ 3 տարի քարոզեց, 3 տարին դա չգիտեմ, հայրերը հաշվում են, որ 1000 օր ագու ինքը քարոզե երկրի վրա։ Մի գուցե։ 3 տարին 1000 օր էր, էլի, իր այդ ծնունդից եւ հարությունից հաշվել են։ Բան դե մարդիկան շատ են սիրում հաշվել, հաշվել են, որ ինքը 1000 օր ուղիղ ես երկիրա խարոզել այդ 3 3 տարին որ սկսելա մգրտությունից աստիծուննից ներեւություն այդ մգրտությունից այդտու մինչև գողգոթայի խաչը 1000 օր ա տևել մի գոց այ չգիտեմ կարող այնց այդ մի տարինա որ 1000 օր ա տևել ասում եմ մի տարի էլ թող մնա ես բանկ անեմ կպարարտացնեմ ասա գրածա կպարարտացնեմ բայց ես ասում եմ թրիկ կդնեմ բանկը դեմ տհաճ բաներ ա այսինքն այսինքն նեղություններ բաներ եթե լավ բաներով չփրկվան, միգուցե նեղության բանից փրկվեն, էլի։ Եվ ասում են այդպես էլ եղավ։ Հիմա պատկերացրեք երկու երկու ցար, երկու թզենի կամ երկու գիլասենի, ինչ ուզում եք պատկերացրեք, որ açում են իր արկողը։ Եվ այս այգեպանը, այս ցարրի տերը գալիս է, եւ <imitation> մի ծառը ասում է անթատ իրան ասում և... է ես չեմ ուզում դու ինձ կտրես ցավում ես չեմ ուզում քթի դնես փիսոտա գալի ես չեմ ուզում այսն մի ճուղերը որ գնամ անդեղ այդ եբանան է սիրունա ծերևներս մի կտրի բան ցան իշոր անթատ ասում է եւ պատկերացրեք այդ այգեբանը ծառին ինչ ասում է ծառի ուզածով անում այն մի ծառն էլ ասում է ես ուզում եմ պտուղ բերեմ լավ պտուղ բերեմ այգեբան ասում է իշոր տի անեմ պիտի լուր մնաս լսես ասում է ես քեզ վստ아ում եմ կտրումած ճուղերը, թրիկա դնում, ես շատ գիտեմ, ինչա, ծոխա տալիզ բան, չգիտեմ էլի, Այգեպանցուց լավ չեմ հասկանում, բայց այսինքն Այգեպանը անում է երկրորդ ցարինն, ինչ որ պետքա։ Եվ ահա, երբ որ ժամանակը գա հսա, այն ցարը փարթամա լինում, լավ ձ, բան անում, այսպես, սիրուն անում, բան, բայց պտուղ ճունի։ Միշտ պտուղ վերեր, այդ ցարի իմաստը պտուղներ։ Եթե պտղատու ցարը պտուղ չի বেরում, ը քերդի կտորա, չէ։ Իսկ ես միշտ պտուղ ਆ բերում։ Եվ հիմա Այս цаրը, որը Այգեպանին իրաւուզածով էր ուզում, տեսավ, որ իրաւուզածներով, երբ որ իրա տերը արեց, ինքը պատուգ մնաց անպտուգ։ Եթե խելացի լինի, այդ մյուս տարիք ասի տիրոջը՝ դու արա այն, ինչ որ գիտես։ Ես չեմ հասկանում։ Թող ծիրուն չլնի, ոչինչ, թող կոլո տլնեմ, թող ես իմինջը լնեմ, թող մի քիչ բունը սևը լնի բան, բայց պատուգ բերեմ։ Հիմա այս առակը, որ դες պատմեցի, մենք ենք այդ цаրերը այն մարդը որ թույլ է տալիս որ Տեր Աստվածը իր այդ վարվի այնպես իմ շուես ինքն է կամենում սա կոչվում է գործնական հավատ սա կոչվում է գործ հավատ գործ մենք պտուղ կբերենք իսկ եթե մենք ուզենք մենակ մեր ուզածը լնի ինչ որ ուզենք աստված մեր ուզածը անի չէ որ աստված կարող ամեն ինչ անի թող անի մենք անպտուղ ենք լինելու իսկ հիսուսը ի՞նչ է պատմում ասում է պտուղը հիսուսն է ասում իակոբոսն է ասում բոլորը են ասում պտուղը բնտրում Տերը պտուղը Ասまあ երբ որ գամ հավատ կգտնեմ, այսքան հավատ գործի մասնա խոսքը։ Հավատացյալներ շատ կանն են, եկեղեցիներ շատ կանն են, հավատ, հավատ կգտնեմ, այն հավատը, որ ինքը ուզմա տեսնի։ Ուրեմն սիրելի քույրերս եւ եղբայրներս, այս տարբեր տեսակի հովերից, վարթափետական խամիներից բանից չցնցվենք։ Մեր հիմքը շատ ամուր է։ Մեր հիմքը առաքելական հիմք, առաքյալների հավատի պես է ապրենք։ Իհանդ հավատը գործնական հավատ է, գործ է։ Իրանք որ մի բան ասում էին, դա անում էին նորային ասում։ Իրանք հետևում էին Տեր Հիսուս Քրիստոսին, որը ամեն բան անում էր, հետո սովորեցնում էր։ Ուրեմն թող փառավորվի ամենասուրբ Երհրոցույնը եւ մեր միջոցով թող փառավորվի Տեր Աստվածը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։